Ուզում սկսեմ հետևյալից, որ Հիսուսը եկավ աշխարհ առաջի անգամ, ոչ թե երկրորդ գալուց դեռ չէր, այլ առաջի անգամ որ եկավ աշխարհ, մի այսպիսի խոսակցություն եղավ։ Ես կարդալու եմ Ղուկաս ավետարանի 9-րդ գլխի 58 համարը։ Մեկը հարց է տալի, ես հարցեր չասեմ, պատասխանը կարդամ, բոլորը գիտեք այս պատասխանը, արդեն հարցը գիտեք պատասխանը։ Հիսուսը ասեց նրան. Աղվեսները որջեր ունեն ու երկնքի թռչունները բույներ, բայց որդին մարդու տեղ չունի ուր իր գլուխը դնի։ Ծանոթ տեղ է, չէ՞, այս խոսքերը բոլորը շատ անգամ լսել եք։ Ղուկաս 9:58, Մատթեոսի մեջ կա այս նույն խոսքերը։ Ուրեմն Աստծո որդին եկել էր աշխարհ։ Ոչ թե եկել էր Սահարայի անապատ, ոչ էլ Տիբեթի լեռնաշխարհ, ոչ էլ չգիտեմ Սիբիրի անմարդաբնակ տեղերը, եկել էր այնտեղը, որտեղ դարերով Աստծո ժողովուրդը աշտել են Աստծուն, որտեղ Աստծո տաճարն էր, որտեղ Աստծո հաճությունն էր, որտեղ Աստծո ժողովուրդը էին, այսինքն եկել էր այնտեղը, որտեղ պետք է որ ինքը ընդունվեր, որտեղ պետք է որ ինքը ոչ թե միայն գլուխ դնելու տեղ ունենար, բանակ դնելու տեղ էլ ունենար, բայց մեկելու այս արտահայտություն Հիսուսն արեց։ Նույնիսկ աղվեսները որջեր ունեն, երկնքի թռչունները բույներ, այսինքն Աստծո ստեղծած են կենդանները նույնիսկ տեղ ունեն, բայց Աստծո որդին, որ եկավ աշխարհ, տեղ չունի։ Նորից ուզում եմ դառնամ այդ ժամանակվա Հրեաստանի վիճակին։ Կրոնական բոլոր տեսակի օրենքներ իրանց հերթին կատարում էին, բոլոր ծեսերը կային։ Երուսաղեմի տաճարը աշխատում էր ոնց որ թե, ասենք, Սողոմոնի ժամանակ, բոլոր ծիսակատարությունները կատարվում էին, քահանաները կային, քահանայապետները կային, դպիրները, այսինքն հոգևոր ուսուցիչները կային, փարիսեցիները, այնպիսի հավատացյալներ, որ օրինակ բարձ գրված է, շաբաթը 3 անգամ ծոմ էին պահում, բոլոր ունեցածի 10 անորդները վճարում էին, գող չէին, ավազակ չէին, հափշտակող չէին, կամ են մաքսավորի պես չէին, ես բառացի կրկնում եմ, ինչ որ են փարիսեցի, աղոթեց, այսինքն այդպիսին էին, այսինքն մի բարձր մակարդակ, խոսքը մեր մեջ, մեր մեջ քչերը այդ մակարդակը կունենան եւ այլն։ Բարձր մակարդակի հոգևոր խավ, բոլորը Աստծո նախանձավոր եւ այլն, բայց Աստծո որդին գլուխ դնելու տեղ չուներ։ Ինչ է կարծում, այս խոսքը միայն այդ օրվա համար է ասված, թե կարծում այս օրվա համար է ասված։ Կարծում եմ, պարտադիր չէ այսօրվա, լավ, սրանից թող 50 տարի առաջ, 100 տարի առաջ, 5 տարի առաջ, ու եղբայրը ուշում է, մեկա։ Բայց ուզում եմ մի քիչ միտքը շարունակեմ ստեղից, մնացած տեղերը չեմ կարդա, կասեմ, կհավատեք, որ Աստծո խոսքից եմ ասում։ Երբ որ Հիսուսը, բայց Հիսուսը թեկուզ գլուխ դնելու տեղ չուներ, բայց աշխատեց։ Աստծուն բարեկարգ ժողովուրդ պատրաստեց։ Շնորհացիքի Հովհաննես Մկրտչը պիտի պատրաստեր, բայց պատրաստել էր, այդտեղից եկան Հիսուսի մոտ։ Հիսուսը երբ որ խաչվեց, հարություն առավ, համբարձվեց, Հիսուսի պատրաստած ժողովուրդը սկսեցին աղոթել։ Գրված է, հավաքվել էին միաբան ամեն օր, նույնիսկ Հիսուսի մայրը, Հիսուսի եղբայրները եւ շատ կանայք միաբան ամեն օր աղոթում էին։ Եվ նույնիսկ 120 հոգի հավաքվում աղոթում էին։ Այ այստեղ մոտ տավորապես 50-ից 60 հոգի կային։ Մոտ տավոր չեմ հաշվել, բայց sense աշկաչափով դες 120 հոգի հավաքվում աղոթում էին։ Եվ 10 օր հետո, այսինքն այդ աղոթքին 10 օր հետո պատասխանը եկավ։ Բայց մինչև այս պատասխանը մի բան էլ ասեմ, որ լավ հասկանամ։ Այսօր Հիսուսն ասեց, որդին մարդու գլուխ դնելու տեղ չունի, Հիսուսը Աստվածային երրորդության մի մասն էր, չէ՞։ Եթե ինքը գլուխ դնելու տեղ չուներ, ուրեմն Հայր Աստված էլ գլուխ դնելու տեղ չուներ, ուրեմն Սուրբ Հոգին էլ գլուխ դնելու տեղ չուներ։ Այնպես չէ, որ Սուրբ Հոգուն ընդունում էին, Հայր Աստծուն չէին ընդունում, որդուն չէին, նրանց ընդունում էին, որդուն չէին ընդունում, չէ։ Եթե որդուն չէին ընդունում, Հորն էլ չէին ընդունում, Սուրբ Հոգին։ Բայց այդ աղոթքի 10 օրվա աղոթքից հետո Սուրբ Հոգին տեղ ունեցավ։ Սուրբ Հոգին եկավ երկրի վրա, մինչև այդ Սուրբ Հոգին գալիս էր մեկի միջոցով գործեր անում գնում էր։ Սուրբ Հոգին ինչ որ բաներ անում, Աստված ինչ որ բաներ անում, բայց ես հիշում եմ, դուք եք կհիշեք,
Մովսեսի միջոցով որ Իսրայելի ժողովրդին Եգիպտոսից դուրս բերեց, մի օր Աստված Մովսեսին ասեց, Մովսես նայեց մեր հետ արի, Աստված ասեց՝ մի րոպե ձեր հետ ելնեմ, ձեզ միանգամից կսպանեմ, որտեղ դուք խստապարանոց ժողովուրդ եք։ Ես հրեշտակին կուղարկեմ, ես ձեր հետ չեմ կարող։ Այ Աստծուն տեղ չուներ։ Բայց Սուրբ Հոգին եկավ։ Ես ուզում եմ հիմքը դնեմ սրա վրա, որովհետև ապաշխարած սրտանց միաբան աղոթողներ կային։ Մինչև այդ, գիտեք Հիսուսը որոշ աղոթողներ ինչ ասեց։ Մատթեոս Ավետարանի 6-րդ գլխում է գրված։ Ասում է ոմանք մարդկանց երևանու համար աղոթք կերկարացնել, ոմանք աղոթում են, բայց որբևարի տներն են քանդում։ Այսինքն ամեն աղոթք չի, որ Աստված համար աղոթք։ Ամեն աղոթք չի, որտեղ Սուրբ Հոգին կգա։ Ամեն աղոթք չի, որտեղ Հիսուսը գլուխ դնելու տեղ կունենա։ Երբ որ մարդը այն աստիճանի ապաշխարել, որ ինքը ոչ թե մարդկանց համար անում ինչ որ անում, այլ Աստծո համար անում։ Ինքը մարդկանց չի ուզում հաճեցնի, այլ ինքը սիրտը բացել է Աստծո առջև։ Եվ ինքը սրտանց անում ինչ որ անում։ Մարդիկ իրան կդատեն, կմեղադրեն, կամ կհասկանան, կամ չեն հասկանա, ինքը այդ չի մտածում։ Ինքը Աստծուն աղոթում։ Երանի մենք տենց աղոթողներ ենք։ Ամեն։ Ես չեմ ասում չկա, Սուրբ Հոգին մեր մեջ է։ Բայց նաև այն միշտ բանել եմ տեսնում։ Հաճախ մենք մեր աղոթքը մարդկանց լսելու համար։ Հաճախ մենք աղոթքի ժամանակ, որ ասում մենք ժողովուրդ, միայն ձեզ չեմ ասում, ինչ որ ձեզ ասում եմ, ինձ էլ եմ ասում։ Ես էլ եմ ինձ բռնացրել։ Աղոթքի ժամանակ միտքս գրանացել է ես իմ ուր։ Բերանս աղոթում է, բայց միտքս ուրիշ տեղ է։ Ու հետո հասկանում, այս աղոթքը, արդյոք աղոթքը համար, հաստատ աղոթ չի համար։ Բայց հենց այդ մտքերս կտրում եմ այդ բոլոր տեղերից, լրիվ բերում եմ Աստծուն, չեմ կարող ասեմ ամեն անգամ, բայց շատ հաճախ Աստծոց հետ մարդը։ Նենց որ սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ դրանից հետո էլ ասեմ, այդ 10 հոգու աղոթքով, երբ որ 10 օրվա այդ 120-ի աղոթքով, երբ որ Սուրբ Հոգին եկավ, դրանից հետո էլի կան աղոթքներ, որ այդ աղոթներից հետո Սուրբ Հոգին գալիս էր։ Առաքյալները հալածանքից հետո աղոթեցին, Սուրբ Հոգին իջավ, երկրաշարժի նման եւ բոլորը լսվեցին Սուրբ Հոգով։ Երկու հոգի Պողոսն ու Շիղան աղոթեցին եւ Սուրբ Հոգին եկավ եւ բանդակյալները ազատվեցին։ Այսինքն այդ ուղիղ սրտով, ապաշխարած սրտով, խոնար սրտով, հանձնված սրտով աղոթքների ժամանակ Սուրբ Հոգին գալիս է։ Հիմա մենք մեր աղոթքների մեջ ինչքան ենք ասում, Տեր Աստված արի, մեր հայ ժողովուրդը քո կարիքն է, արի։ Ես էլի պատգամի մեջ մի քանի անգամ որ ասել եմ Հայրոսի աղջկա բժշկության, որ Հայրոսը Հիսուսին տարավ իր տունը։ Հիսուս արի, Հիսուս չես տա բերում ենք մեր տունը, մեր աղջկան բժշկի։ Ժողովուրդ, որպեսզի Հիսուսը գա, այդտենց աղոթք է պետք։ Որպեսզի Աստծո ներկայությունը լինի, այդտենց աղոթք է պետք։ Անձնուրաց աղոթք։ Այն սիրտը լրիվ հանձնված աղոթք։ Լրիվ քո էներգիայով տրված աղոթք։ Մարդկանց մոռացած աղոթք։ Սուրբ Հոգուն ազատ թողած աղոթք։ Ամեն։ Հիսուսն ասեց կրկնում, Հիսուսն ասեց, որդին մարդու գլուխ դնելու տեղ չունի, չնայած որ կրոնական բոլոր այդ ծիսակարգերը կային։ Ժողովուրդ, եթե մենք հիմա մեր աղոթքի ձևը չփոխենք, եթե մի տարի սենց շարունակենք, լրիվ կդառնա ծես։ Ծես, հասկանում չէ՞։ Լրիվ ես մեր արածը կդառնա ծես, որը որից հետո ով ինչ բառեր ասի, ով ինչքան աղոթի, ով աղոթի, ով չաղոթի եւ այլն կդառնա ծես։ Իսկ ծեսը Հիսուսի համար գլուխ դնելու տեղ չի տանի։ Այնքան լավ ծիսակարգեր կա, բայց Հիսուսին գլուխ դնելու տեղ չկա։ Այնքան լավ ծիսակարգեր կար, բայց Հիսուսին գլուխ դնելու տեղ չկար։ Աստված ծես չի ուզում, Աստված սիրտ է ուզում։ Աստված սրտի խորքից բխած աղոթք է ուզում, կոկորդից հելած աղոթք չի ուզում։ Աստված մտքից հելած աղոթք չի ուզում, Աստված Սուրբ Հոգուց բխած աղոթք է ուզում։ Ամեն ասպեքս ամեն։ Դե եկեք Հոգին էլ մեր մեջ անես չի, որ այդ հոգին երբ կգա, հոգին մեր մեջ է։ Թույլ տալ հոգին մեր մեջից աղոթի, որպեսզի Աստված գլուխ դնելու տեղ ունենա։ Հիսուսը գլուխ դնելու տեղ ունենա, ոչ թե միայն գլուխ դնելու, Հիսուսը գա մեր բնակարան, Հիսուսը գա մեր երկիր, Հիսուսը գա մեր ազգի մեջ եւ Հիսուսը մեր աղջկան կենդանացնի։
Հիսուսը մեր մեռածին կենթանացնի, Հիսուսը մեր հարցերը լուծի, Հիսուսը այն ճշումները որ կան, ես մի պատգամել տվեցի, որ Դանիելը ընկել էր առյուծների գուբը, Հիսուս այդ առյուծների բերանը փակի եւ Դանիելի նման մեզ հանի այդ գուբից։ Այդ բոլորի հիմքը սրտանց աղոթքն է։ Բոլորի հիմքը այդ Աստծո կամքի համեմատ աղոթքն է։